Կտրիչ Ներսիսյանը եւ իր խումբը ստանձնել են պատերազմի կուսակցության առաջնորդությունը եւ դա շատ պարզ բացատրություն ունի։ Այդ մասին այսօր կառավարության նիստից հետո լրագրողների հետ ճեպազրույցի ժամանակ ասել է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Ես գնում եմ պատարակների եւ տեսնում եմ, որ պատարակի ժամանակ, օրինակ, ընդ որում պատարակի տեքստում այդպիսի բան չկա, ասենք պատարակի տեքստից շեղվում են եւ ասում են, հղում են անում Արցախի Հանրապետություն եւ այլն, շատ լավ հասկացանք։ Եկեք բոլորը սկսենք ենթադրենք հղում ենք անում Արցախի Հանրապետություն, դա ինչ է նշանակում։ Դա նշանակում է կոնֆլիկտ։ Դա նշանակում է կոնֆլիկտ։ Այսինքն հղում ենք անում բոլոր Արցախի Հանրապետություն եւ այլն, դա նշանակում է նախ կոնֆլիկտ, հետո եթե այդ տեսությունը մենք ворթեգրում ենք, այդ տեսության ворթեգրման ճանապարհին պետք է գնանք կոնֆլիկտի։ Բա ո՞նց ենք լուծում։ Դա նշանակում է ամեն այդպիսի նախադասությունը նշանակում է պատերազմի կոչ այսօր վաղը մյուս օրը։ Այս առնչությամբ մեզ այդ զրույցում պատմաբան Գագիկ Սաֆարյանն ասաց, որ ինքը որպես պատմաբան եւ որպես հայ եկեղեցու պատմության մասնագետ ասում է, որ Կտրիչ Ներսիսյանն այսօր հայ առաքելական եկեղեցու հետ ոչ մի աղերս չունի։ Վարչապետը բազմաթիվ անգամներ հայտարարել է, որ Կտրիչ Ներսիսյանը ինքը իրեն դուրս է դրել մայր աթոռից։ Ոչ միայն վարչապետն է դա հայտարարել, եւ մենք էլ տարիներ շարունակ դա հայտարարում ենք։ Տիրապետելով հայ եկեղեցու անցած դարավոր պատմությանը, հարյուրամյակների պատմությանը եւ այսօրվա իրավիճակը, որի մեծ մեղավորը Կտրիչ Ներսիսյանն է եւ այն խունտան մի քանի եկեղեցականներ, որոնք այսօր կատարում են հակապետական գործունեություն, ուղղակի վարչապետը պիտի կոնկրետ քայլերի դիմի։ Նրա խոսքով պատարակներում հնչող այս հայտարարությունը ոչ թե կոնֆլիկտային հայտարարություն է, այլ ազգադավ հայտարարություն է։ Հայաստանում արտաքին քաղաքականությունը, ինչպես այսօր նշել է վարչապետը, իրականացվում է միայն ու միայն Հայաստանի Հանրապետության կառավարության միջոցով, այսինքն եթե եկեղեցին նման հայտարարություն է անում, ուրեմն եկեղեցին զբաղված է հակապետական գործունեությամբ։ Բացի դա Գագիկ Սաֆարյանը նաև ասաց, որ Կտրիչ Ներսիսյանի Շվեյցարիայի արած հայտարարությունը նրա հովվապետական այցը Բելարուս ոչ այլ ինչ է, քան շեղել մեր ժողովրդի ուշադրությունը այն հակապետական, այն հավատուրած գործունեությունից, որն այսօր էլ շարունակում է հայ եկեղեցին։ Մեր վարչապետը պետք է վերջ տա իր գործունեության մեջ հանդուրժողականության եւ ներողամտության սկզբունքով գործելը առ հակապետական ուժեր, առ առաջի հերթին ուրեմն հայ առաքելական սուրբ եկեղեցու որոշ բարձրաստիճան հոգևորականներ Կտրիչ Ներսիսյանի ղեկավարությամբ, որովհետև նրանք դարձել են դավաճանական, հակապետական քաղաքականության գործիքակազմի ուրեմն առաջամարտիկները, որոնց թիվն է նպատակը նա է, որ ռևանշիստական մերժված ուժերը գան իշխանության, որը հղի է անկախատեսելի հետևանքներով հայոց պետականության հետագա գոյությունը դնում է մեծ հարցականի տակ։ Գագիկ Սաֆարյանը նաև ասաց, որ եթե մենք գնում ենք խաղաղության հաստատման ճանապարհով, եկեղեցու այսպես կոչված տերերը, որոնք բռնազավթել են մայրաթոռը, ինչ իրավունք ունեն զբաղվել այնպիսի մի գործունեությամբ, որը հակասում է մեր պետության շահերին։ Հավանիչ տեսանյութը եւ բաժանորդագրվիչ նորությունները բաց չթողնելու համար